Բարև ձեզ, արմդելի եթերում հարցազրույցն է։ Այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանին։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն ես հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն, բարև ձեզ։ Պարոն Հակոբյան, 3 Զելենսկին Ուկրաինայի նախագահ հանդիպում ունեցավ լրատվամիջոցների հետ եւ պատասխանելով նրանց հարցին ակամայից ուղերձ տվեց Պուտինին, նա ասաց, որ ես նորմալ տղամարդ եմ, չեմ կծում, եթե ուզում ես բանակցել, եկ բանակցենք, սակայն պետք չի ինձ պահել 30 մետր հեռավորության վրա, ես քո հարևանն եմ, նստիր կողքս, ինչպես Մակրոնի եւ Շոլցի հետ ես բանակցում, այնպես էլ ինձ հետ բանակցիր։ Բավականին անկեղծ էր, հա, շարքային հեռուստադիտողի համար փոքրինչ ընկճված տես կարծես թե ուներ Զելենսկին։ Ինչ եք կարծում, ինչով էր պայմանավորված այս հայտարարությունը Զելենսկու, հասկացավ, որ այլ լևս պատերազմում իրենք կորցնում են եւ անկախ այն ամենից, թե արևմուտքը որքան է օգնություն դրամադրում, իրենք միայն կորցնողի դերում են լինելու։ Բարդ հարց եք տալիս, որովհետև առանց ներքին տեղեկատվություն իմանալու դժվար է խոսել որևէ երկրի նախագահի մտադրությունների կամ տրամադրությունների մասին։ Իրոք երեկվա հարցազրույցը վատ իմաստով ազդեցություն ունեցավ Ձելենսկուն լսողների վրա, կան կարծիքներ, որ ինքը գուցե հարբած էր, գուցե ինչ-որ կար նաև կարծիք թմրամիջոցի խնդիր կար, բայց ես կարծում եմ ամեն դեպքում դա մի քանի գիշեր չքնած մարդու արտաքին էր, որը նույնիսկ աչքերն էր դժվարությամբ բացում, կարծես աչքերը փակվում են։ Գիտեք, Ուկրաինան այս պահին գտնվում է շատ ճգնաժամային իրավիճակի մեջ, այս իմաստով ուկրաինական պետականությունը դրված է հարվածի տակ, եւ գիտեք իրավիճակը ինչի է նման, Զելենսկին փորձում է, այսպես մի քիչ կենցաղային լեզվով ասած, տղայական մակարդակում Պուտինին հակադարձել եւ իջեցնել այդ մակարդակ, սակայն ցավոք միջազգային ուժեղ խաղացողների մոտ հենց իսկը այն սկզբունքն է, որ արքան չի մարտնչում, արքան չի խոսում, իր փոխարեն խոսում են։ Հիմա գիտեք, ստեղ իրավիճակն ինչի է նման, հիշում եք մի քիչ ֆիլմերը, հիշենք Սպարտակ ֆիլմի մեջ, որ այն դասական Սպարտակի մեջ, որ գոռում էր Կրասոս, Կրասոս, արի կռվենք, իսկ Կրասոսը չեկավ։ Այսինքն, երբ որ ինչ-որ մեկը պարտվում է, երբ որ ինչ-որ մեկը սկսում է կորցնել, արքան զորավարը, նախագահը, նա փորձում է ինչ-որ անձնական մարտով, անձնական ճիքով ու ջանքով իրավիճակը կարգավորել կամ գոնե հավասարակշռել։ Սրան հակառակ այն կողմը, որը հաղթում է, մանավանդ այն ձևի բուրգի արկայության պարագայում, ինչ կա Եվրասիական Ռուսաստանում, էլի այդ տերմինն օգտագործենք, արքան որևէ մոտիվ չունի իջնի ներքև, մի քայլ ներքև, եւ նույն Բելարուսի բանակցությունները ուշադրություն դարձրեք, կողմերը ինչ անհավասար կազմով են, սա մասին էլի ասեցի, այն կողմից ըստեյության Ուկրաինայի անվտանգության խորհրդի կազմն է, պաշտպանության նախարար եւ այլ առաջի դեմքեր, այս կողմից Պուտինի խորհրդական Մեդինսկին, որը երկար տարիներ եղել է իրենց մշակույթի կրթության եւ այլ նախարարը։ Ուկրաինայի վիճակը իրոք ծանր է, բայց անհույս չէ, առայժմ անհույս չէ, եւ այդ անհույս չլինելու հիմնական գրավականը արևմուտքն է։ Արևմուտքը երեք մի քիչ շուտ այդ հայտարարությունից Զելենսկին հայտարարեց, որ 16,000 կամավորներ են ուղղություն բռնել դեպի Ուկրաինա, ասված կամավորներ, բոլորս էլ հասկանում ենք, որ խոսքը վարձկանների մասին է, անկասկած մոտիվացիոն ինչ-որ մակարդակում այդ 16,000 հոգու մեջ կլինեն մի քանի 100 հոգի, որոնք ինչ-որ գաղափարական նկարտումներով կգան, բայց հիմնական մասը վարձկաններ են, եւ մոտավորապես լինում է այն, ինչ որ ես դեռևս պատերազմի սկզբից ու պատերազմի առաջին օրն էի կանխատեսում, որ կփորձեն ուկրաինական բանակի կիրառմամբ սկզբի փուլում արյունակամ անել ռուսական բանակին, հետո երբ որ ուկրաինական ռազմական եւ քաղաքական վարչական բուրգը կսկսի քայքայվել, որսի վերջնականապես ինչ քայքայվի եւ պահպանվի ռուսներին պատշաճ դիմադրություն ցույց տալու պոտենցիալը, դա կամրապնդեմ վարձկաններով։ Կա տեղեկատվություն, որ նույն Զելենսկու անվտանգությունը լիովին ապահովում են արևմտյան այդ խմբերը, պահապան խմբերն, այսպես ասենք։ Նաև արևմուտքը այլ աջակցություն կարող է ցույց տալ օթուժի օրինակառումով։ Հիմա նայեք, մենք տեսանք 1-2 անօթաչու թրչող սարքերի հաջող կիրառման դեպքեր հարվածային, բայրակթարատիպի, այսպես ասենք, որը մեր ցավոք վերջին ողբերգական պատերազմում էլ տեսանք։ Հիմա եթե որոշակի, ասենք, գաղտնիության պայմաններում այդ անօթաչու թրչող սարքերը թրչեն, ենթադրենք Հունգարիայից, Ռումինիայից, հարվածեն ինչ-որ տարածքի եւ հետ կան, ռուսների համար դժվար է լինելու պարզել այդ սարքը ուկրաինական էր, թե նատոյական էր,
հասկանում եք, բայց ի պատիվ Ուկրաինայի պետք է ասենք, որ նաև որոշակի դրական առումով իրենք տարբերվեցին շատերից, այդ թվում նաև մեզնից, և այստեղ հստակորեն զգացվում է նորից արևմտյան ձեռքը։ Մեր վերջին պատերազմում մոբիլիզացիան օրինակ լիովին տապալվեց, դա շատ ենք խոսել թեմայով, իսկ նույն Ուկրաինայում այս պահին, որպեսզի մարդիկ պատկերացնեն, մոտավորապես այն վիճակն է, ինչ որ 92-3 թվականին Հայաստանում, այսինքն հիշում եք, Վազգեն Սարգսյանի երկաթյա ձեռքով մտնում էր, և ինչպես մենք ենք հիմա հիշում, անկողինների տակից կամ նկուղներից մարդկանց տանում էին բանակ, հիմա այնտեղ այդ նույն վիճակն է, այսինքն մոբիլիզացիան շատ արագ գնում է, այլ հարց է, թե այդ մոբիլիզացված անձիկ ինչ կերպ կդրսևորեն իրենց ճակատում։ Մեկ այլ դրական ձևով է առանձնանում ուկրաինական բանակը, կրկին մեր բանակից, սա մենք տեսաբանների ժամանակին շատ էինք քննարկում, սակայն ցավոք չկարողացանք մեր բանակում կիրառել և պատերազմում էլ դա չեղավ, ուրեմն այդ ճնշող առավելությունը, որ ունի ռուսական մամլիչը, մեքենան, որ գալիս է, ուկրաինական բանակը հաճախ մանր մասերի է բաժանվում, օբյեկտիվ կամ սուբյեկտիվ նախապայմաններից ելնելով, բայց այդ վիճակում էլ ինքը չի կորցնում իր կառավարումը և ընդհանուր մտահղացման մեջ ինքը չի կորցնում ընդհանուր ձևով գործելու ունակությունը, այսինքն ավտոնոմ մասերի է բաժանվում բանակը, որը սակայն շարունակում է գործել քիչ թե շատ էֆեկտիվ, իսկ մեր դեպքում, եթե կհիշեք, կապը կորում էր և այդ մեր զորամիավորումը դադարում էր իրենից այն մարտական մեծ արժեքը ներկայացնել, ինչ որ մինչև կապը կորել ընդհանուր ճակատի համատեքստում, նորից զգացվում է արևմտյան ձեռքը, կազմակերպչական 2014 թվականից հետո 8 տարի ուներ արևմուտքը, և այդ 8 տարում բավականին գործ արեց, ամեն դեպքում ես կարծում եմ, որ այդ գործը բավարար չէ, բայց բավարար է նրա համար, որ ռուսների կյանքը բարդացնի։ Իսկ ռուսները ակնկալում էին այս կարգի դիմադրություն տեսնել։ Դատելովը ստամենայնի ամեն դեպքում ոչ, թե ռուսներն ասում են, որ սա մեր համար սպասելի էր, բայց դատելովը ստամենայնի ոչ, դատելովը ստամենայնի նախատեսում էր ղրիմի սցենարը, գուցե մի քիչ ավելի դժվար, բայց ոչ այս տիպի։ Ինչ եմ ես սա ասում, որովհետև պատերազմի առաջին 2 օրը փորձ կատարվեց ղրիմի սցենարը կյանքի կոչել, այսինքն ուղղակի մտնում են հատուկ օպերացիայի ուժերը, մոբիլ ուժերը, դեսանտային և այլն, կաթվածահար է լինում հակառակորդի դիմադրական կամքը և ադմինիստրացիան, քաղաքի բնակավայրի փոխվում է ռուսական, իսկ զորամիավորումներն էլ ուղղակի հեռանում են, ղրիմում այդպես եղավ։ Այստեղ առաջի 2 օրը նորից տենց սրընթաց մտավ ռուսական բանակը, սակայն ինչ-ինչ պատճառներով և մեծապես հենց նորից արևմտյան կազմակերպիչների շնորհիվ այդ սցենարը չգործեց, նաև 14 թվի ղրիմում չկային այդ նացիստական, այս տերմին ես դիտարել եմ կիրառում, նացիոնալիստական չէ, նացիստական գումարտակները, ազով գունդը և իր 2 կամ 3 գումարտակները և այդարը, որոնք այս պահին թողներին ձեզ խոսքերը ինձ ուկրաինացի լսողները, որոշակի պատնեշ ճոկատի դեր են կատարում, այսինքն իրենք քան որ գաղափարապես ամուր են, տրամադրված են ռուսների դեմ կռվելու, կարծես արդեն այդ իմաստով մահապարտ են, ռուսները իրենց գերի չեն էլ վերցնի երևի արդեն, իրենք այնպես են անում, որ ուկրաինական բանակային բուրգը չքայքայվի, այսինքն գործելով հաճախ երկրորդ էշելոնում, բայց նաև հաճախ ի պատիվ իրենց առաջին էշելոնում, իրենք ցեմենտում են այն տատանվող քարերը ուկրաինական մեքենայի, բայց դե սա նաև ռուսների օգտին է որոշակի, որովհետև երբ որ իրենք այս տարածքի իդեալում գրավեն, միշտ այդ խնդիր են ունենալու այդ գաղափարական պայքարողների հետ, իսկ այսպես իրենք մաշեցնում են, կոտորում են, ոչնչացնում են այդ խմբերին, ապագայի համար դա ձեռնտու է։ Ակնհայտ է, ռուսներն անցան պլան B-ին, պլան A-ն էր ղրիմի սցենարը իր նյանսներով, որը չեղավ, ուղղակի պլան B-ի դեպքում էլ հենց այն ա լինում, նորից ինչ որ ես և շատերը կանխատեսում ենք, երբ որ ռուսական բանակը խրվի, այս համար այս խրվելը կարող է վտանգավոր լինել, մանավանդ եթե հանկարծ սա վերածվի այն իրավիճակին, ինչ որ եղավ առաջին համաշխարհային պատերազմի վերջի տարիներին, 1916-17 թվականներին, երբ որ ի վերջո Ռուսաստանում եղավ ներքին ընդվզում իր հանրահայտ հետևանքներով, Բրեստիտովսկի պայմանագիր և այլն, սա առանձին թեմա է։ Մեզ համար կարող է շատ
ցավոտ հետևանքներ ունի։ Մեղմ ասած ցավոտ։ Այդ մասին մի փոքր ուշ, պարոն Հակոբյան, անդրադառնանք Ռուսաստանի կողմից կիրառվող տեխնիկային, արդյոք իրենց գեր ժամանակակից տեխնիկան են գործի դրել, թե դեռ ավելի հին տեխնիկան են օգտագործում Ուկրաինան։ Ռուսական ռազմական մեքենան այս պահին գործում է իր հնարավորությունների գործնականում լիակատար կիրառմամբ, չի կիրառվում միայն ատոմային զենք, հասկանալի պատճառներով, մի քիչ սահմանափակ է կիրառվում ծովային ուժը, բայց կիրառվում է, օրինակ այսօր կամ վաղը մենք հավանաբար Օդեսայի մոտ դեսանտ կտեսնենք, իսկ դա հենց դեսանտային եւ ծովային ուժերի կիրառմամբ է կյանքի կոչվելու, ոչ կիրառում է եւ ես մի անգամ էլ ասացի, ռուսական բանակը 2008 թվականի համեմատ լրջորեն աճել է այս 14 տարում եւ սիրիական փորձը շատ մեծ փորձ տվեց, բայց դեռ ինչ խնդիր կա, նախ ռուսական այդ գերճշգրիտ զենքերը քանակապես քիչ են, այնուհանդերձ այն որակի չեն, ինչ մենք սովոր ենք տեսնել արևմուտքի եւ օրինակ Ամերիկայի պարագայում։ Այսօր առավոտյան Պենտագոնը ինֆորմացիա հրապարակեց, որ ռուսական 480 միավոր գերճշգրիտ զենք է կիրառվել, Իսկանդեր, ենթադրում եմ .U, Կալիբր, սա քիչ չէ, բայց շատ էլ չէ։ Ամենանդհանուր իմաստով գերճշգրիտ զենքի երևի մոտ 20-25% մարտապաշարը ռուսական կողմը կիրառել է արդեն, ամենանդհանուր հաշվարկներով։ Արդյունավետությունը բավականին բարձր է, բայց նորից այն վիճակը չի, ինչ որ նույնիսկ 2003 թվականի վիճակի Իրաքում, երբ որ ամերիկյան կողմը ուղղակի առաջանում էր, բայց դեռ գիտեք, լավ, մի պահի խոսենք ռուսական օթուժի մասին։ Ռուսական օթուժը միանշանակ գերիշխում է օթում, օթային գերակայություն ապում է, բայց կա էլի տեխնիկական եւ զուտ քանակական խնդիր։ Զուտ քանակապես օթուժը քիչ է եւ չի կարողանում նույնիսկ ձախապնյակում Ուկրաինայի ապահովել լիակատար օթային հսկողություն։ Գերիշխանությունը կա, բայց հսկողությունը չկա, այսինքն զուտ ֆիզիկապես չեն հերիքում, եւ ստեղ ռուսական կողմի գլխին չարկատակ է խաղում ԱԹՍ-ների պակասը, որոնք ճիշտ է կան ու կիրառվում են, բայց նորից քանակապես քիչ են, որակապես այն չեն, եւ այլն եւ այլն, եւ ստեղ արևմտյան կողմը, արևմուտքը նորից դե համեմատում ենք, երկու հզոր ուժեր են, արևմուտքը նորից անհամեմատ առաջնային է։ Ռուսների դեմ է խաղում, բայց նաեւ մեկ այլ գործոն, ասելից արդեն առաջ երկու օր փորձում են խնայել բնակչությանը, հիմա այդ հրամանը վերացավ եւ կարծես թե արդյունավետությունը ռուսական բանակի առաջ խաղացման ավելի մեծացավ, այդ իմաստով կորուստներն է քչացան, բայց հիմա էլ հակառակ կողմը կա ու դեռևս ռուսները փորձում են խնայել ավերածություններ չգործել, հիմա թվում է թե մենք շատ ենք արևմուտքով հիանում, բայց հիմա էլ բացասականն ասենք, օրինակ Իրաքում նման բան ցույց չէր տա ամերիկյան շարասյունը, որ ինչ որ մի Արաբ կանգնի Շարոսյան առաջ եւ չթողնի առաջ գալիս։ Մենք Ուկրաինայից տեսանք նման վիդեոներ եւ ռուս զինվորականը չի քշում ռազմամեքենան, զրահամեքենան այդ մարդու վրա։ Ամերիկայի եւ Իրաքի դեպքում նման բան չի լինում, ուղղակի կգնդակահարեն այդ արաբին կամ ճզմելով առաջ կգնային։ Այսինքն պատերազմի դաժանացածությունը իր հիմնական մասնակիցների մասով քիչ է, ռուսները փորձում են ուկրաինացիներին խնայել։ Ուկրաինական կողմում էլ հետաքրքիր մետամորֆոզներ կան։ Նայեք, կան քաղաքներ, որոնք խաղաղ ընդունեցին ռուսական իշխանությունը եւ չավերվեցին, կան քաղաքներ, եւ դրա դասական օրինակը Խարկովն է, բայց նաեւ կա քաղաք, օրինակ Իզյումը, աննը մոտավորապես իստուան ճիշտ ասացի, ահա Խարկովի մոտ էր, ստեղ մարտեր են գնում եւ ավերվում է, հիմա այն քաղաքները, որոնց շուտով կհասնի պատերազմը, օրինակ Դնեպրոպետրովսկը եւ Աչափնյա Ուկրաինայի այլ քաղաքներ, իրենց աչքի առաջ ունենում են խաղաղ հանձնված և նորմալ ապրող քաղաքի օրինակը, եւ այն քաղաքի օրինակը, որը ավերակների կույտի է վերածվում։ Այսինքն դա կնստպաստի այդ քաղաքների ավելի արագ։ Ենթադրաբար այո, որովհետեւ գիտեք, ես օրինակ խոսում եի մի ուկրաինահայի հետ, հուսով եմ ինքս պահին ինձ կլսի, բնականատվյալները չեմ տա, եւ նման մի հետաքրիր մեր մեջ զրույց գնաց, ես ասեմ, գիտեք, տարբերությունը որն է մեր եւ ձեր պատերազմի, էլի, այսինքն վերջին մեր պատերազմի։ Սա մի թուրքը գալիս էր եւ օրինակ մտնում էր Հադրուտ, հայերը նույնիսկ տեսականորեն չէին կարող մնալ թուրքի իշխանության ներքո, հասկանալի է, սպանություն, առնվազն դաժանություն եւ այլ եւ այլ, այսինքն ստեղ հայերը լուծում էր իշտ տան խնդիր։ Հիմա այդ Ուկրաինա հայը մի պասեն ստակացավ, ես ին որդին զենք կվերցնենք, կգնանք կկռվենք, ցեն հարց եմ տալի հարգելիս, պայմանական X քաղաքում ուկրաինական ադմինիստրացիա է թե ռուսական ադմինիստրացիա,
քեզ քո տնից չեն հանելու, տունը չեն ավերելու, կնոջը չեն սպանելու, վիրավորելու, քեզ չեն սպանելու, ունեցվածքը չեն վերցնելու։ Հասկանու՞մ եք, ռուսները հիմա սրա վրա են շեշտադրում, փորձում են այնուհանդերձ մարդկանց սրտերը տիրել։ Բայց դե գիտեք, ուկրաինական նացիստներն էլ շատ վատ են վարվում եւ քաղաքակրթական ողբերգությունը սլավոնական ազգի։ Լսում ես վիդեոնյութերը եւ իրոք տխրում ես, կարկամում ես ռուսերեն, ընդ որում, ասենք ես ռուսերեն խոսեմ, զգացում եմ, որ ես դա այդ լեզվի կարողը չեմ, ռուսերեն լեզվի իրական կարողի մակարդակի, այսինքն այդ մարդու մտածողությունը ողջ ներքնաշխարհը ռուսական է, գոռում է մահ ռուսներին։ Հասկանում եք, սա ռուսական էթնոսի ողբերգությունն է, եւ որ իր մի կտորը, չգիտես ինչու, մյուս կտորին մահ է ցանկանում։ Հասկանում եք, սա շատ լուրջ խնդիր է, եւ նաեւ մի նրբություն է կա, երևի ռազմական մասը սրանով սահմանափակենք։ Հիմա տեսեք, շատերն ասում են, թե ռուսները չեն հանդիպում այնպիսի ջերմ ընդունելության, ինչպիսին ենթադրվում էր։ Այս առումով, բայց ես չէի շտապի դատողություններ անել, ինչի, որովհետև ճիշտ է, X քաղաք հանձնում է ռուսական տիրապետության տակ, բայց ռուսական ուժերը եւ ադմինիստրացիան թույլ է այդ քաղաքում, իսկ այդ նացիստական խմբավորումների ուժերը թաքնված են, ընդհատակում են եւ այլն։ Եվ մարդիկ վախենում են, որ եթե իրենք հանկարծ աջակցություն ցույց տան, իրենց կսպանեն։ Վերջերս մի երկու օր առաջ քաղաքներից մեկի ղեկավարը, որը անցել է ռուսների կողմը, իրեն սպանեցին։ Չգիտենք ով սպանեց, բայց ենթադրվում է դավաճան համարելով սպանեցին։ Այստեղ խնդիրը հետևյալն է, պետք է ռուսները շատ արագ ամրապնդել իրենց իշխանությունը այդ տարածքներում, շատ արագ այդ տարածքները մցնեն ռուսական պետության վարչական, իրավական, սոցիալական կառուցվածքի մեջ, չեմ ասում, ասենք լրիվ ընդգրկեն ՌԴ կազմ, բայց փաստացի այդպես անեն, որպեսզի տեղի մարդիկ զգան իրենց եւ պաշտպանված, եւ սոցիալապես ապահովված, իսկ այդ նացիստական խմբավորումների հետ էլ պետք է առանձին եւ շատ կոշտ պայքար մղել, այլ ելք չկա։ Անդրադառնանք այս կոնֆլիկտի ազդեցությանը մեր տարածաշրջանում, Ադրբեջանն արդեն որոշակի սադրանքների դիմում է, միաժամանակ օգնություն է տրամադրում Ուկրաինայում, չնայած Ուկրաինայում ռազմական գործողությունների սկսումից երկու օր առաջ հռչակագիր ստորագրեց Ռուսաստանի հետ, երեք հայտարարություն տարածեց Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը, որ Տավուշի կողմից հայ զինվորականները տարբեր տրամաչափի զենքերից կրակ են բացել իրենց ուղղությամբ, հասկանալի է, որ հա հերթական ապատեղի կատվությունն է, բայց նաև գիտենք, որ Ադրբեջանը նման ապատեղի կատվություն է տարածում, ինչ նպատակներ ունի։ Ակնկալենք նոր ռազմական գործողություններ Հայաստանում եւ Արցախում Ադրբեջանի Թուրքիայի կողմից, պարոն Հակոբյան։ Շատ բարդ հարց եք տալի, լսողներիս ասեմ իմ համեստ կարծիքը, այս պահի դրությամբ դեռևս ոչ, սակայն վտանգը տեսականորեն կա։ Ադրբեջանական կամ ադրբեջանա-թուրքական կողմը նման էպիզոդներով, նույն հրամորթի էպիզոդը մի 5 օր առաջ հիշում եք, բարձրախոսներով, պրովոկացիոն վարքագծ եւ այլն, նման էպիզոդներով միշտ բաց է պահում պատերազմի վերսկսման դուռը մեզ հետ։ Սա պետք է հստակորեն հաշվի առնենք, եւ այս առումով հատկապես մտածելու տեղի ունեն այն մեր հայրենակիցները, որոնք հրճվում են ռուսական հնարավոր անհաջողությամբ Ուկրաինայում։ Պետք է լավ իմանան, որ այդ անհաջողությունը հավասար համեմատական իր չափերի նույն ձևով կարադառնա նաեւ այստեղ, քիչ եղավ, այստեղ քիչ կլինի, կործանվեց Ռուսաստանը, այստեղ մենք շատ լուրջ գոյաբանական խնդիրների առաջ կկանգնենք, մոտ արդեն այնպես, ինչպես 1917-1918 թվականներին, սա պետք է հստակորեն հաշվի առնել։ Ադրբեջանի վիճակը արդեն ասեցի մի քանի օր առաջ շատ բարդ ու երկակի է, փորձում եմ մանևրել, բայց փորձում է բնականաբար Ալիևի վարչակազմը իրենը վերցնել։ Իդեպ լրիվ հայլային առումով կրկնում է պաշտոնական Անկարային, երբ որ մենք նայում ենք պաշտոնական Անկարայի հայտարարությունները, հավասար համեմատական ռուսական հաջողության դրանք փոխվում են։ Մեկ նեղուց են փակում, բայց կարծես լրիվ չեն փակում։ Մեկ թողնում են, որ ռուսական որոշ նավեր, որոնք Սևծովյան բազավորում ունեն, վերադառնալ, որոշ նավեր չեն թողնում այդ Մոնտրեյի կոնվենցիայի տարին համապատասխան։ Մի քանի տեղեկություն եղավ, որ պատմական Կեսարիա, այժմ Կայսարինա քաղաքից, որը խոշոր բազա է թուրքական, ինքնաթիռներ են թռչում արևմտյան Ուկրաինա, բնականաբար ոչ հումանիտար բեռով։ Մենք պետք է շատ այս պահին զգուշ լինենք, եւ ես ցավոք
չեմ տեսնում մեր պետական համակարգում այս վտանգի գիտակցման ողջ լրջությունը։ Նորից եմ ասում, Աստված չանի, եղավ Ռուսաստանում 1917 թվականի հոկտեմբերյան իրադարձությունների նման մի բան, հեղափոխություն կամ հեղաշրջում, հատկապես որ արդեն բողոքի ձայներ լսում։ Այո, բայց դա ես չգիտեմ դրա իրական ծավալները, գիտեք, Ռուսաստանը 140 միլիոնանոց երկիր է, այդ 140 միլիոնի մեջ միշտ է հնարավոր մի 200-300 հազար դժգոհների գտնել այս կամ այն մոտիվներով, ես չգիտեմ դրա իրական ծավալները։ Մի բան ուղղակի ընդհանուր մոդելավորման մակարդակում պարզ է, միշտ այդպես է լինում, երբ որ պատերազմը հաջող է, նույն առաջին համաշխարհային պատերազմը եղավ, այդ սկզբի հայրենասիրական վերելքը, որը ամրապնդում է իշխանությունը, դա այդպես է, եւ հիմա ենթադրում եմ այս պահին այդ վերելքի մեջ է ռուսական կողմը իր հիմնական մասով, եւ Պուտինի իշխանությունը ամրապնդվում է, բայց նույն եթե մոդելավորենք առաջին համաշխարհային պատերազմի տարբերակով 1915-16 թվականներ, երբ որ ռուսական բանակը խրվեց մարտերի մեջ, կորուստներ, զինամթերքի պակաս, տնտեսական բացական եւ այլ, այդ հայրենասիրական վերելքը մեծապես ընկնում է եւ մնում են առանձին անհատներ, որոնք տոնց մինչեւ վերջ հայրենասիրական մաքուր իրենց պահում են, mass-ան դեմ է։ Հիմա ստեղ ռուսնական կողմի խնդիրն է առաջնային, հնարավոր շուտ ավարտել սա, հնարավոր շուտ ավարտել, կանգնեցնել արևմուտքին կատարված փաստի առաջ, վերջ գրավել եմ Ուկրաինան, ձեռքը մեկնել եւ ասել սեղմի իմ ձեռքը, սկսենք հերթով սանկցիաները հանելով նորից իրար հետ համագործակցել։ Պարոն Հակոբյան, ես այս թեմային անդրադառնալիս միշտ հյուրերից հարցնում եմ, որպեսզի մեր հեռուստադիտողները, հետևորդները պարզ գիտակցեն, թե ինչ է լինելու Հայաստանում, թե ինչ տեսակի պատերազմ է մեր դեմ վարվելու, եթե թուրք-ադրբեջանական տանդեմը այնուամենայնիվ հարցակվեց։ Ավելի հասկանալի լեզվով կբացատրեք, թե որտեղ են որ քաղաքներ ռմբակոծվելու, հրետակոծվելու, արդյոք պատկերը նման է լինելու այսօրվա Ուկրաինային, թե շատ ավելի արյունալի պատկեր ենք տեսնելու։ Ցավոք, պատկերը ավելի արյունալի է լինելու, որովհետև ես սկզբում մանրամասն խոսեցի, եթե այստեղ մեծապես ռուսական կողմը փորձում է խնայել, ուկրաինական կողմն էլ մեծապես ռուս է ընկալում, եւ ասենք այդ գրաված քաղաքում ուկրաինացիք նորմալ ապրում են։ Առաջին օրը պատերազմից նույնիսկ որոշակի զավեշտալի վիդեոնյութեր կային, ռուսական զրահտեխնիկան մտնում է քաղաք փողոցում, այնտեղ հերթ են կանգնած, մեքենաներ են գնում, այսինքն նույնիսկ դեպքեր կային, որ շփոթում են, մտածում են իրենց տեխնիկան կամ իրենց զինվորականն է, իսկ հիմա պատկերացեք թուրք-ադրբեջանական տեխնիկան մտնում է քաղաք, նախ քաղաք ինքը այնտեղ խաղաղ արդեն չի մտնի, կլինի քաղաքը հրետակոծված, և բնականա բոլոր հայերին կսպանեն, մի քիչ ես դաժան բան եմ ասում, բայց հադրութին ին դեպքերը տեսանք մենք, սա մեկ, այսինքն այդ անհանդուրժողականությունը կա, ես նախորդ հաղորդումներում այլ արդներ ասեմ, քաղաքակրթական սա բախում է, իսկ Ուկրաինայի միջ նույնիսկ ներ էթնիկական բախում է, որը ավելի մեղմ է լինում, պայմանական ասած երևանցիների և գյումրեցիների բախումը ավելի մեղմ է, քան հայի և թուրքի բախումը, հասկանալի է, սա մեկ, երկրորդ, ողջ Հայաստանի Հանրապետությունը կդառնա մարտադաշտ, եւ թող ստեղ ոչ մեկ պատրանքներ չունենա, թե ես ապրում եմ Երևանում, ես ապրում Հրազդանում, ասես կենտրոնական մասում չկա տենց բան, ժամանակակից զենքի պայմաններում մեզ տոտալ կհարվածեն, տոտալ հարված կգա, բնականաբար առավել ծանր հարվածը կգա սահմանամերջ շրջաններին, հատկապես արևելյան սահմանին, Սյունիք, Սևանալճի արևելյան ափ, Տավուր, բայց ոչ մեկը զեր չենք մնա, Արաքսի ափը կախված այն բանից, ռուսական զորքերի ինչ չափով կլինեն կամ չեն լինի, այդտեղ էլ եթե չեղան կարող է Թուրքիան ասել հակատերորիստական օպերացիա իրականացնում, օրինակ Արմավիրի մարզում, որովհետև այնտեղից կրակեցին եւ 5 հատ ինձ զինվոր սպանեցին, ավելորդել է ասել, որ Երևանն էլ է խոցելի, որովհետև Նախիջևանի կողմից շատ բարդ իրավիճակ մենք ունենք, մի խոսքով սա այն մեր սևորն է, որին պետք է պատրաստվել, բայց որից պետք է լրջորեն անհանգստանալ եւ չցանկանալ, որ մեր այդ սևորը հանկարծ վրա հասնի, կրկնեմ, սա կլինի հայ ժողովրդի համար գոյաբանական պայքար, շատ վատ բան կլինի, սա չպետք է լինի մեզ համար, եւ երիցս ու երիցս ցավալի են մեր այն հայրենակիցները, որոնք հրճվում են, նորից եմ ասում, ուկրաինական պատերազմ ռուսական կողմի անհաջողություններից, եւ ցավալից բացի մի քիչ էլ արդեն անհասկանալի եւ նույնիսկ զայրացուցիչ են մեր այն հայրենակիցները, որոնք գտնվելով ոչ Հայաստանում, ընդգծված հակառուսական քարոզեն վարում,
հիմա թող ինձ ճիշտ հասկանան, ես միայն եւ միայն հայերի եւ Հայաստանի Հանրապետության կողմնակից եմ, բայց այս պահին ես իրավիճակը գնահատում եմ այդպես, իդեպ շատ պետություններ են բարդ վիճակում գտնվում, դուք միայն Թուրքիա եւ Ադրբեջանի մասին խոսեցինք, մեր մասին խոսեցինք, բայց օրինակ բարդ է Լուկաշենկոյի վիճակը, դուք ուշադրություն դարձրեք, հարվածը գնում է իր տարածքից, ուկրաինական կողմը անկալում է Լուկաշենկոյին որպես թշնամական, մի հետաքրքիր էպիզոդ ասեմ, սահմանապահ զորքերի հրամանատարը Ուկրաինայի վիրավորական տոնով պաշտոնական նամակ էր գրել իր կոլեգային բելարուսական կողմում, որ դուք հարցակվեցիք եւ այլ տակնել, ծարաբար գրում ենք, չէ, հարգանքով գեներալ մայոր, այսինչ գրել էր չհարգանքով, հենց այդպես ուղարկել էր, բայց դե Լուկաշենկոն է հասկանում է, որ ռուսական անհաջողությունը իրեն կբերի ուղակի վերջի, այսինքն կընկալվի որպես ագրեսոր, եւ եթե Պուտինը կկարողանա դիրքերը ինչ որտեղ պահել, ապա Լուկաշենկոյի վիճակը բարդ կլինի։ Այս առումով մի հետաքրքիր նյուանս է, այսօր առավոտ կամ 3 գիշեր եկավ ինֆորմացիան, սոցիալական ցանցերում տեսանյութեր են դնում, թե ինչպես է ղազախական շարասյունները շարժվում դեպի արևմուտք։ Հիմա կարծիք կա, որ սրանք գնալու են եւ մասնակցեն պատերազմի, բայց գուցե ուղղակի ինչ-որ մի զորավարժություն է, չգիտենք, բայց այս առումով Տոկայևի վիճակն էլ հեշտ չէ, ինքը ռուսական սվիններով պահեց իր իշխանությունը եւ այս պահին բնականը պետք է ամենքերբ աջակցի, այսինքն երախտապարտ լինի։ Խոսքով սա շատ բարդ եւ շատ բարդ իրավիճակ է։ Ուղղակի իմ կարծիքով մեր արտգործնախարարությունը այս պահին ամեն դեպքում շատ ճիշտ է պահում մեր արտաքին քաղաքականությունը, որովե քննադատության ենթակա չէ, տեսնենք ինչ կլինի։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ Այսօրվա մեր հյուրն էր ռազմաքաղաքական վերլուծաբան Մհեր Հակոբյանը։ Արմնելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։